Ոնց քոչից ու Սերժից եմ զրում, այնպես էլ հրույից, Գոհարն ասում, դե Գոհար ջան, այդ հրայրը համարյա Սերժի Քոչարյանի չափ, ասեմ ավելի, նրանք այնի երեք հատ երկրի կառավարի չափ փոխում, հլը ինքը իր տեղում, հասկանում եք ինչ ուժ ունի դա, նա։ Գոհար Մարտիրոսյանը ահավոր ձևի զզվում եմ դրանցից, ոնց կուզեի դրան սատկացնեին։ Անաժան դե բռնության բանին դեմ եմ, բայց դե էմոցիան հասկանում եմ։ Դրանք ժողովրդի արունը կերել են, խմել են։ Փաստորեն դուրս է գալիս, որ նման դատա իրավական համակարգով անտեղի է մեր պայքարը հանուն արդարության։ Չէ, Ռուզանա ջան, անտեղի չի։ Տես, մեր պայքարը ինչի համար է։ Մենք պայքարում ենք, որ մենք օրինական երկիր ունենք, այսինքն մենք պայքարում ենք հենց այդ դատարանների դիմաց, այդ դատավորների դիմաց, հենց այդ դատավորների քայլը, ովքեր այսպիսի քայլեր են անում, հենց դա դրդում է մեզ, որ պայքարենք։ Այս պայքարը ժողովրդը հաղթելու է, հենց իսկ այս իրանց որոշումներով իրանք իրանց վրա խաչ են քաշում։ Բայց դե հաշվարկով, ասենք նա օրինակ եմ ասում, էլի ասենք 5 միլիոն դոլար են իրան տվել, մտածում է, լավ որոշում է, դատավորսն է, ինչքան էլ աշխատեմ, այդ կյանքում այդքան փող չեմ աշխատելու։ 5 միլիոնը կվերցնեմ, կեթա միջուր միտեղ լավ կաշխատեմ, կապրեմ։ Հասկանում եք, ասում եմ, դրանց այդ ուղեղի ծալքերում այդ հին բաները նստված կա արդեն տվել, շատ դա շատ դժվար է փոխելը։ Քանի Պուտին պապան կա, Քոչյանը չի դատվելու։ Աննա ջան, այդ Քոչյանի դատը հայ ժողովրդից է կախված, հավատա, դա Պուտինից կախված չի։ Իհարկե Պուտինը ես չեմ կարծում կուզենա, որ Քոչյանը նստի, բայց դա նա կյանքում Ռուսաստանի շահերը չի վտանգի Քոչարյանին փրկելու համար։ Ես եթե դա նա անի, այդպես նա հայ ժողովրդը կթեքվեն նրա դեմ, հակառակ ռուսական կլինեն, դա ռուսի շահերին չի։ Համատացեք, Քոչյանը խոսացել է Պուտինի հետ, համատացեք, Պուտինը նրան ասել է, գնա, պատրաստես, գնա դու քո գործեր, ասել է, կգնամ ու կկռեմ, սո դե գնա կռի, հենց կրեցիր, ես քո հետ կաշխատեմ, գիտես, որ քեզ սիրում, հարգում եմ, բայց նա չի մասնակցի, համատացեք։ Էդվին ջան, ցավում է, որ հրոյի նման տականքը նստած է ամենաբարձր պաշտոնում ու ոչ չի կարա դրան այդտեղից հանի, դե հրոն այդտեղ հիմա նստած չի, Գոհար ջան, իրա գործերը ինքը, այդ բանի նախագահը, երեք տեսանք ով էր այդ ամանադրական դատարանի, հրոյին նոն ակտիվ են տվել, այսինքն ինքը իրավունք չունի այդտեղ գործմուր չի անում, բայց պարզվում է, գալիս է, պարզվում է, խոսում է, պարզվում է, դե ասում եմ, դրանք իրար հետ շատ ուժեղ կապնված են։ Այդ սահմանադրական դատարանի բանը մեծը, այո, եթե ուզում եք իմանալ ով է, մի հատ ուրիշ ձև ասեմ, ոչ թե մտեք սահմանադրական դատարանի կայքը, այլ մտնում եք համահայկական հիմնադրամ, տեսեք, հիմա ես մտնեմ համահայկական հիմնադրամ, ես ձեզ դա էլ ցուցադրեմ, որ տեսնեք շուրջը, ես մասը սենց հետաքրքիր է իր հետ միասին, տեսեք, սա համահայկական հիմնադրամի սայթն է, վեբսայթը, մտնում եք trustees, այսինքն այդ կառավարիչները, վրան սեղմում եք ու տալիս են բոլոր կառավարիչները, թե համահայկական հիմնադրամում ովքեր են որոշումներ կայացնում, ու ահա, տեսեք ով է դեմքը, ես ասում եմ, երեք տեսա, Արման Դիլանյան, Chairman of Era Constitutional Court, Republic Armenia, այդ Constitutional Court-ն էլ, այդ սահմանադրական դատարանի տնօրեն է, ես այդ մարդն, որ երեք վճիռը կարդաց, տեսնում եք, ովքեր որտեղ են նստած, տեսնում եք, Քոչարյան, այնտեղ Գարեգին Բ, Արամ Մեկ, չգիտեմ ով, դաշնակցության ինչ-որ ներկայացուցիչներ, լավ, հիմա այս մասը էական չի, ուղղակի դատավորին ուզում էի ցույց տալ, որ տեսնենք, որ համ այնտեղ գլխավորը, համ էլ տարբեր
կառույցներում ինչ որ կարևոր ֆունկցիաներ ունեն դրանք։ Հնուց եկած բանա 93-94-ին սարքված օրգանիզացիա ու դա ոնց եղել է, այդպես շարունակվում է։ Դե հիմա համահայկական հիմնադրամում ասացի, այնտեղ կան կոնտրոլ կա, հենց Փաշինյանը ներսում է, չեն կարողանում գոփող գողանան, չի թույլատրինա։ Բայց հոտածա, ասենք քոչանիշ գործ ունի այնտեղ։ Հանրակրվեո պետք է լուծարվի։ Դե Նարաջան, պրոբլեմա, հասկանում ես, լուծարես, էլի լուծարի, բա ում բերես դնես։ Ում ենք բերում դնում, մենք չտեսանք, տեսեք ԱԱՍ-ի տնորեն, քանի անգամ փոխեց։ Էնի հո չի ուզում դնի փոխի, չի ուզում մեկին դնի, կարգին աշխատի, բայց հա պետք է փոխի, որովհետև հին սիստեմի մարդիկ են, ժողովուրդ ջան, ասում եմ ուղեղի ցալքերի մեջ այդ նստվածները կա, դրանք չեն կարող հասկանալ, որ թալանել չի կարելի, հնարավոր չի թալանել։ Ինչքան հասարակ է լինում մարդը, այդքան շուտ է նա ըմբռնում, այդքան շուտ է համոզվում, որ պետք չի թալանել։ Բայց այդ էլիտայի այդ անասունները, որ մեշոկներով գումար են գողացել, դրանք չես կարող ասես, դու գնա նորմալ աշխատավարձով ապրի, հասկանում եք։ Միլիցիոներին կարող ես ասես, եթե նա ասենք միլիցիոները, ասենք ոստիկանը, եթե կաշառք բան վերցնում էր, ասենք ամիսը մի $1000, $700, $800, ասենք տուներ տանում, հիմա էլ չի գողնում, որովհետև այդ աշխատավարձ իրան տալիս են։ Աշխատավարձ բարձրացեցին, ասում են, լավ, այն մարդները մտածում են, ինչի անեմ, ասենք ես ոստիկան եմ, ես ինձ լավ եմ ասում, շատ կա մարդիկ, չէ՞, որ ոստիկան են ու հիմա ասում են, հպարտ են, որ ոստիկան են, այդ մարդը չի ուզում թալանի։ Աշխատավարձ տալիս են, այդ մարդիկ համոզում են, բայց սրանք, որ ասենք ամիսը $30,000 են տեսել, գնացել ինչ-որ Եվրոպայի ռեստորան, նստել €5,000 տվել ճաշակերը, սրանք չես կարող ասես $1,000-ով դու բանարա, քո աշխատավարձն է, բան մի է կաշակ մի վերցնում, հասկանում ես, այդ լուծարելը հասկացանք, եթե մենք մտածեցինք, բայց ես վստահ լուծարելու են նորերին բերեն, նորերի մեջ էլի պրոբլեմը լինի, էլի ասենք էլի Փաշինյանն արել, էսի ժամանակ է պետք, էսի մի քիչ ժամանակ ու կողից ժողովուրդը բոլորս պետք է ճնշում դնենք, որ սրանք վախենան, սրանց մենակ վախը կդրթի, որ կաշառ չվերցնեն, սխալ որոշումներին չանեն։ Մի քանի տարի որ սենց եղավ, հետո արդեն մարդիկ կգան, որ արդեն պետք է իրաց վախացնես։ Հասկանում եք, ժողովուրդ ջան, առաջ հին ժամանակներում մարդկանց վախեցնելով էին ապրում կառավարում։ Եվրոպայում կոնկրետ է, մեր մոտ Հայաստանը, Եվրոպայում կոնկրետ ասում են, եթե դու ասենք վարկը չտաս, բանը հարկերը չտաս, եթե դու էսի չանաս, գնալու ես դժոխք, ասված կես պատժելու է, գնալու ես դժոխք, ունդե կրակ, մրակ, հենքան բաներ են հորինել, ասեմ ավելին, ասում են լավ մարտեղի, այնտեղ Եվրոպայում վերեստեք դրախտի հողերից են ծախում, դակումենտով պեչատով, որ դու դրախտում, ասենք 100 քառակուսի մետր հող ես առել։ Հասկանում եք, այդ դարը, այդ վախենալու դարը, դա հետամնաց մի հատ բանա, որ ժողովրդին տենց կամ այդ կառույցներին վախենալու բանը, պետք է մարդու մեջ մտնի, ինքը հասկանա, ընդունի, որ չի կարելի գրբել, չի կարելի խաբել, ու ոչ թե ինչ-որ, որ աստված ասում կամ Պողոսն ասում կամ քեզ գբռնեն, այն ժամանակ մարդիկ, որ հասկացան, որ որոշ բաներ չի կարելի անել, ընդունեցին իրանց սրտի մեջ, այդ ժամանակ ամեն ինչ լավ կլինի։ Բայց հիմա մենակ վախեցնելով ուրիշ ձև չկա դրանց հետ։ Կարող են ապացուցել, որ մյուս դատավորները, ինչպես եւ Վահե Գրիգորյանը, Շահագրգիր կողմ են եղել մարտի 1-ի գործով եւ վճիրը համարեն անվավեր։ Դե Արևիկ ջան, ով պտի անվավեր համարի։ Հենց այդ է իմ համար հարցը, ով է դա անվավեր համարում ու երբ, ինչքան պետք է այդ ժամանակ, որ այդ բանով ու դա ոնց բան կանի այդ Քոչարյանի գործին, հասկանում ես, շատ բարդ մի հատ քեյս է սա, Մոսկվե тоже ходят слухи, что Путин не поддерживает Кучо. Տերեսա ջան, դե պատժական ես վստահ եմ, սենց ասեմ, Պուտինը չի ուզենա որ